խնդրեմ, պարոն Օկոյեվ, խոսքը ձեզ փոխանցենք պատվաստանյութերի հետ կապված այս փուլում ամենաշատ քննարկվող եւ ամենաշատ շահարվող հարցերից մեկն այն էր, որ պատվաստանյութը ազդում է վերարտադրողական առողջության վրա։ Որպես մասնակից խնդրեմ ձեր դիտարկմունքը։ Շնորհակալություն։ Ես մի հատ մեջբերում բերեմ լրատվական գործակալությունները BBC-ն եւ Euronews-ը մի հետաքրքիր ինֆորմացիա տվեցին Դանիայի օրինակը։ 85% պատվաստված բնակչություն վերացվել է բոլոր PR կոդերը, բոլոր, այսինքն երկիրը ապրում է ոնց որ ապրում էր միջև COVID վարակը, 70% տարեկից բարձր 97% պատվաստված է, բուժ աշխատողների 99% պատվաստված է, արդեն քանի օրա չունեն դեպք և ընդամենը 11 հոգի վարկած հիվանդանոցում բուժում ստանում։ Այսինքն մարդիկ ապացուցում են, որ չէ, դա պետք է անել։ Շատ է առնչվում այդ հարցը, որ պատվաստումը ազդում է մարդու վերարտադրողական օրգանների վրա, տղամարդու, կանանց։ Լավ, արդեն մի տարուց ավել այդ հիվանդությունը կա, բավականին երկար ժամանակ կա պատվաստանյութը և բավականին քանակով կա ծննդաբերություններ, հղիություններ պատվաստանյութը օգտագործելուց հետո։ Եվ ևս մի բան ասեմ, որ նույն Մեծ Բրիտանիան այսօրվա օրով ընդունել է անհրաժեշտություն հղին պատվաստելու անկախ հղիության ժամկետին։ Եվ իրանք պատվաստում են հղին անկախ հղիության ժամկետին։ Պետք է ուղղակի հասկանալ, որ մի պատվաստամիջոցով է անում, միանշանակ Սպուտնիկ V-ով չէ, քանի որ ուղղակի այդ պատվաստանյութը Մեծ Բրիտանիայում չկա, Մոդեռնան, Ֆայզերը և Աստրազենեկա, այդ իրանց օգտագործելով իրանք ակտիվ պատվաստում են հղիներին։ Պարոն Օկոյեվ, եկած հարցերից հնչեցնեմ, կրծքով կերակրող մայրերը կարող են պատվաստվել, թե ոչ, հակացություններ կան այս պարագայում։ Ոչ, չկան, կարող են պատվաստվել։ Հաջորդը հղիություն պատվաստվել։ Նայած ոչ, էլի բանով էլ։ Որ պատվաստվում, այդ դեպքում ու հետ խորհրդակցեն, ինչ անեն։ Մասնագետների հետ խորհրդակցեն, հիմնականում Մոդեռնան, Աստրազենեկան թույլ են տալի օգտագործել։ Կրծքով կերակրող մայրերի պարագայում, շատ լավ։ Հղիություն պլանավորողները կարող են պատվաստվել, թե ոչ, և եթե պատվաստվում են, ապա երկրորդ դեղաչափը ստանալուց հետո որքան ժամանակ անց է խորհուրդ տրվում պլանավորել։ Առհասարակ սենց մոտեցում կա, մեր մոտ ընդունված է, երբ որ առաջ են սրսկումը ստանում են, ասում են ես պատվաստված եմ և ես ապահովված եմ, ոչ, պատվաստումը ունի երկու փուլ, նայած օրինակ նույն Սպուտնիկ V-ին, և 42 օրից հետո նոր սկսում է ազդել նյութը, պատվաստանյութը, ուրեմն եթե ուզում են պլանավորել և պատվաստվել, պատվաստվեն, սպասեն հետ ժամանակա ընթացը և հանգիստ հղիանան։ Պատվաստանյութերի ընտրության հետ կապած, երևի դուք էլ որպես մասնագետ նկատած կլինեք, հենց հղիության պլանավորման համատեքստում շատ է խոսվում չինական պատվաստանյութի մասին, հատկապես Սինոֆարմ է խորհուրդ տրվում, մասնագետներն են ամեն դեպքում այդպես նշում, ինչ կասեք դուք։ Գիտեք, միանշանակ վերջնական ասել է Սինոֆարմի դրական ազդեցության համար մի քիչ դժվար է, քանի որ հետազոտության ծավալը այնքան մեծ չի արված, բայց համենայն դեպս դա չի արգելվում և Չինաստանը իր մեծ փորձը ունի, բավականին հաջող օգտագործում են այդ դեղամիջոցը։ Այսինքն, որևէ այս կամ այն պատվաստանյութի հետ կապված նախընտրությունների խնդիր չկա, մեզ մոտ ամեն դեպքում… Հայաստանի Հանրապետությունը ունի բոլոր, բացի Pfizer-ից, բոլոր պատվաստանյութերը և կարելի է ընտրել, խորհրդակցել համապատասխան մասնագետի հետ, ընտրել և որոշել այն պատվաստանյութը, որով ուզում են պատվաստել։ Իսկ այս ընթացքում ձեզ դիմող պացիենտները ինչ հարցեր են բարձրացնում, ինչ մտահոգություններ ունեն, ինչի եք առնչվել։ Դե իրանք հիմնականում անհանգստանում են այ անպտղությամբ, իրանք հիմնականում անհանգստանում են հղիության ընթացքում երեխայի վրա բացասական ազդեցության, բայց տեսեք, մենք ունենք միայն բացասական ազդեցություն, երբ որ հղիկինն է մահանում, մենք վերջերս էլի ևս մեկ դեպք ենք ունեցել, մենք ունեցել ենք նաև դեպք, երբ որ ներարգանդային մահ է լինում պտղի մոտ, էլի հետազոտությունները ցույց են տալի այն տրոմբոցիտ փոփոխությունները ընկերքի մեջ, ծայրահեղ ծանր տրոմբոցիտ փոփոխությունները, որոնք բնորոշ են COVID ինֆեկցիային։
դրամար պատվաստելը իարգի անհրաժեշտ է։ Իսկ դուք ձեր պրակտիկայամ ունեցել եք այդպիսի դեպք, որ օրինակ այս տարվա սկզբից թեկուզ պատվաստված քաղաքացին դիետիկինը հղիացել է։ Այո, ունեցել ենք, հղիությունը նորմալ անցել է, ունեցել ենք նաև ծննդաբերություններ։ Պատվաստված քաղաքացու կողմից ծննդաբերություն։ Շնորհակալություն։